Կոնտինենտալ հյուրանոցա-ռեստորանային համալիր։ Այստեղից սկիզբ են առնում ամենաթանկ և անմոռանալի հիշողությունները։ Հարսանյաց հանդեսների, կորպորատիվ և ցանկացած այլ միջոցառումների համար նախատեսված մինչև 750 հոգու սպասարկող շքեղ, գեղեցիկ և ոճային դահլիճներ, համալրված լուսային ու ձայնային նորագույն հնարավորություններով։ Անկրկնելի, բացառիկ ու բազմազան ուտեստներ պատրաստված հմուտ խոհարարների կողմից, որոնք կգոհացնեն անգամ ամենակմահաճ հաճախորդներին։ Յուրօրինակ շոու ծրագիր պրոֆեսիոնալը գնահատողների համար։ Դրախտային դարձրեք ձեր յուրաքանչյուր տոնը։ Կոնտինենտալ հյուրանոցա-ռեստորանային համալիր։ Հանգստի և ժամանցի համար ստեղծված լայն հնարավորություններ։ Ժամանակակից կահավորված և հարմարավետ հյուրանոցային համարներ։ Ցանկացած ճաշակի և նախասիրությունների տեր հաճախորդների համար տարատեսակ քոթեջներ, որտեղ կարող եք լիարժեք լիցքաթափվել և անցկացնել արքայավայել հանգիստ։ Բարձրակարգ առանձնասենյակներ, լողավազան, սաունա։ Ջերմ ու հյուրընկալ ռեստորան, հայկական և եվրոպական խոհանոցների համեղ ուտեստներ։ Հաճելի միջավայր, բարձրակարգ սպասարկում։ Կոնտինենտալ հյուրանոցա-ռեստորանային համալիր։